Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտն առաջին անգամ հայ ընթերցողին է ներկայացնում ամերիկյան քաղաքական գործիչ Հենրի Մորգենթաուի հուշերի արևելահայերեն թարգմանությունը։ 1913-ից 16 թվականներին Օսմանյան Թուրքիայում որպես դեսպան ծառայած Մորգենթաուի հուշագրությունն իրավամբ կարելի է համարել հայոց ցեղասպանության պատմական ճշմարտության վկայական։ 1918 թվականին անգլերեն տպված գիրքը վերահրատարակվում է հաջորդ տարի։ Այդ տարում դեսպանի պատմությունը Պոլսում լույս է տեսնում նաև հայերեն։ Հենրի Մորգենթաուի հուշերում արժեքավոր է հատկապես ԱՄՆ դեսպանի եւ երիտթուրք պարագլուխների միջև կայացած երկխոսությունների վերարտադրումը, դրանց հետ ծանոթանալիս ընթերցողի մեջ կասկած չի մնում առ այն, որ հայերի ցեղասպանությունը կանխամտածված եւ թուրքական պետության կողմից ծրագրված իրողություններ։ Գրքում դեսպանի կարևոր հոգեբանական դիտարկումներն են երիտթուրքերի հրեշավոր բնութագրերը ու միլիոնավոր մարդկանց ոչնչացնելու սարսափելի մանրամասները։ Հուշագրությունն անգլերենից թարգմանել է Լիլիթ Թութխալյանը։ Հենրի Մորգենթաուի հուշագրությունը իրավամբ կարելի է համարել հայոց ցեղասպանության համար մեկ սկզբնաղբյուրը։ Այն առումով, որ այստեղ ներկայացված նյութերը ապացուցում են ցեղասպանության նպատակադրությունը։ Մորգենթաու դեսպանի շփումները երիտթուրք պարագլուխների հետ, ովքեր որոշումը կայացրեցին ցեղասպանության իրականացման համար մեկ փաստաթուղթ եւ վկայությունն է նպատակադրված ցեղասպանության։ Այս առումով այս հուշագրությունը բացառիկ է։ Լույս է տեսել պատմական գիտությունների դոկտոր Արսեն Ավակյանի աշխատությունը։ Հայոց ցեղասպանություն, որոշումների ընդունման եւ իրականացման մեխանիզմները, վերնագրով գիրքը, հենված է արխիվային նյութերի եւ սկզբնաղբյուրների վրա։ Պատմական այս հետազոտության մեջ բազմակողմանի վերլուծության են ենթարկվել երիտթուրքական կազմակերպության ներքին կառուցվածքը, առաջին համաշխարհային պատերազմի տարիներին բանակի միջոցով Օսմանյան կայսրության քրիստոնյա բնակչության զանգվածային ոչնչացումը։ Առաջին անգամ գիտական շրջանառության մեջ են դրվել փաստաթղթեր թուրքական արխիվներից թուրք նախարարների ստորագրությամբ՝ դիրեկտիվներ, օրենքներ եւ որոշումներ։ Արսեն Ավակյանին հաջողվել է թուրքական հիմնականում թուրքական աղբյուրների հիման վրա, հիմնականում ոչ ռագորցների այդ տարիներին երբ թուրքական պարագլուխների հիշողությունների անձնական նամակների հիման վրա վերհանել այն ամբողջ մթնոլորտը եւ պարզաբանել ամբողջ մեխանիզմը, որով տեղի էր ունենում ցեղասպանական որոշումների կայացումը, դրանց ուղարկումը շրջաններ եւ արտենի կատարածումը տեղական իշխանությունների կողմից։ Արսեն Ավակյանի ցեղասպանագիտական ոլորտի գիտական ներդրումը ռուսերեն է։ Ցեղասպանագիտական կարևոր արժեք ներկայացնող ուշագրավ այս գրքերը կարելի է ձեռք բերել Մաշտոցի Պողոտա 45 հասցեում գործող գրախանութում, Բուկինիստ գրատանը եւ ցեղասպանության թանգարան ինստիտուտի գրախանութում։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։